Վայելիր երաժշտություն, ոդքասթներ եւ աուդիո գրքեր Yandex Music-ում։ Դիտիր ֆիլմեր եւ սերիալներ Կինոպոիսկում։ Yandex Go-ից օգտվելիս ստացիր 10%-ով ավելի մատչելի ուղևորությունների հնարավորություն։ Եվ պլյուս 30 գիգաբայթ հավելյալ ինտերնետ պլյուս պրեմիում ծառայությունից օգտվելիս։ Ակտիվացրու պլյուս պրեմիում, ստացիր 30 գիգաբայթ ինտերնետ եւ Yandex Plus բաժանորդագրություն։ Կներեք, իսկ դուք դերասան չեք։ Բա ո՞մի տաքսի չեմ քշել։